ընտրություններով, արդեն ունենալով 21-ի եւ 26-ի փորձը, հնարավոր է իշխանություն փոխել։ Անկեղծ պատասխանատվություն։ Ոչ, հնարավոր չի։ Իսկ մինչ այդ դուք համոզված եք, որ հնարավոր է։ Չէ, ոչ համոզված չենք։ Հույս ունենք։ Ամեն ինչ ցույց է տալիս, որ Փաշինյանի հավաքած ձայներից 3-ից 4%-ը կեղծված ձայներ են։ Ով կարող է հաստատել, որ ոչ մի զինվոր երկրորդ անգամ չի քվեարկել։ Ընտրություններից առաջ դուք, հա, ձեր ուժի ներսում, անդիմության ներսում չէիք քննարկում, որ այս իշխանությունները հենց նենց իշխանությունը չեն թողնելու։ Որովհետև գյուղի ժողովրդին այս վարչախումբը իրականում, այսպես ասած, բան է, խայծ առաջարկել։ Ինքը ասում է, ձեզ բոլորին ես կտեղափոխեմ Պարուսևա գյուղը, կողքի գյուղը, այդ ճանապարհը անցնում է այնպիսի տեղանքով, որ եթե մենք հանձնում ենք այդ տեղանքը, մեր ամբողջ պաշտպանական համակարգը Զանգակատուն գյուղից մինչև Երասխավան գյուղը փլվում է։ Խնդիրը դրանում է, մարդիկ այս դեմագոգիայի մեջ են ապրում, իրանք մեկ են նայում առավոտից երեկո։ Փաշինյանը այս ընտրությունների արդյունքում կորցրեց բնակչության մեծամասնության աջակցությունը 1, կորցրեց սահմանադրական մեծամասնությունը, նույնիսկ որակյալ մեծամասնությունը 3/5 պահպանեց մանդատագողության արդյունքում։ Ըստ Ղրղզական Open լրատվամիջոցի Հայաստանը Ղազախստանին եւ Ղրղզստանին առաջարկել է TRIP ծրագրում իր մասնաբաժնից 5%, իսկ մինչ այդ էլ Ղազախստանին առաջարկել է ըստ էության գնել Ռուսաստանին այսօր պատկանող երկաթգծերը։ Ինչ է ստացվում։ Ստացվում է, որ դեպի Եվրոպա գնացող Փաշինյանը, ով ասում է, որ Հայաստանը ապագայում դուրս է գալու Եվրասիական տնտեսական միությունից, այդ միության 2 թյուրքալեզու պետություններին, Ադրբեջանին ամենամոտ պետություններին հանձնում է ռազմավարական նշանակության Հայաստանի ակտիվները։ Ողջույն, այսօր իմ հյուրը Ավետիք Չալաբյանն է։ Ողջույն, Ավետիք։ Բարև։ Դուք այսօր արդեն ազատության մեջ եք, թե սա պայմանական ազատություն է։ Չէ, ազատության մեջ եմ այն իմաստով, որ անցած ուրբաթ օրը դատարանը վերացրեց խափանման միջոցը, կալանքը, որը անկեղծ ասած մեր համար որոշակիորեն սպասելի էր, որովհետև նախաքննությունը ավարտվել էր եւ պարադոքսալ կերպով պարզվել էր, որ որևէ վկագործով չկա, իսկ սովորաբար կալանքի հիմնավորումը նրանում է լինում, որ այսպես ասած մեղադրյալը չփորձի վկաների վրա ազդել, եթե վկա չկա, չես էլ կարող իրենց վրա ազդել։ Եվ մենք ակնկալում ենք, որ կալանքը որպես խափանման միջոց կարող է վերացվել, բայց չենք սպասում, որ ընդհանրապես որևէ խափանման միջոց չի լինի։ Հիմա իսկապես բացարձակ իմաստով ազատության մեջ են, որտեղ որևէ սահմանափակում երկու անգամ մեր երկրում այնքան շատ են մարդկանց ձերբակալում, հետո ազատում, որ մենք արդեն ամբողջությամբ խառնվել ենք ում ինչի համար են ձերբակալել, ով ինչի համար է կալանավայրում ամիսներ անցկացրել։ Ձեր գործով ինչի համար է, ինչի մասին է ձեր գործը։ Տեսեք, նախ ես կուզենայի իմ գործի մասին չխոսալ։ Չէ, շատ կարճ, ինձ ուղղակի տեխնիկական մասն է հետաքրքրում։ Ֆորմալ տեսանկյունից քննչական մարմինը փորձում է մեղադրել ինձ նրանում եւ որ ես փորձել եմ ազդել ընտրությունների ընթացքի վրա։ 21 թվականի ընտրությունների Չէ, 26 թվականի ընտրությունների ընթացքի։ Այս նոր մեղադրանք է, օքեյ։ Նոր մեղադրանք է, որ ես փորձել եմ ազդել այդ ընտրությունների ընթացքի վրա։ Թեև նախաքննությունը հիմնավոր կերպով հերքել է այդ մեղադրանքը։ Դրա համար ես դատարանի դահլիճում դատախազին ասացի, որ դուք նախաքննության արդյունքում պետք է գործը կարճեք, որովհետև դուք ոչ միայն փաստեր ապացույցներ չեք գտել իմ կողմից ընտրությունների վրա ապօրինի որևէ ազդեցության։ Դուք դրա հակառակի ապացույցներն եք։ Դուք ըստ էության ապացուցել եք, որ ոչ մի այդպիսի ազդեցություն չի եղել։ Իսկ 21 թվականի գործը ինչի մասին էր եւ ինչ եղավ 22-ին, երբ որ ձեզ ձեռքբերել 22 թվականի գործը զարմանակ մինչեւ հիմա շարունակվում է եւ մինչեւ հիմա օրինական ուժի մեջ մտած դատավճիռ չկա, 4 տարուց ավելի այդ գործը շարունակվում է։ Այն ժամանակ մեղադրանքը նրանում էր, որ ես փորձել եմ նյութապես շահագրգռել ուսանողներին մասնակցելու հանրահավաքներին եւ դա էլ մինչեւ հիմա չի ապացուցվել, ավելին ձեզ ասեմ։ Այս ընթացքում սահմանադրական դատարանը այդ հոդվածի հետ կապված նաեւ որոշում է ընդունել, եւ թեև մենք ակնկալում ենք, որ այդ հոդվածը ընդհանրապես հակասահմանադրական կճանաչվի, բայց սահմանադրական դատարանը թեև այդ հոդվածը քրեական օրենսգրքի 236-րդ հոդվածը թողել է ուժի մեջ, բայց նրա կիրառման բավական խիստ սահմաններ ա դրել, այսինքն խիստ սահմանը հետեւյալն է, որ նյութական շահագրգռությունը ըստ էության պետք է կաշառքի բնույթ ունենա, նա պետք է փորձի մարդու, տվյալ մարդու, որին պետք է հանրավիճ գալ,
անմիջական կամ արտահայտության վրա ազդի, հասկանում եք։ Այսինքն նույնիսկ այդ իմաստով 4 տարի է գործը ընթանում, օրինական ուժի մեջ մտած դատավճիռ չկա եւ ըստ էության դա որոշակի տենդենցիա է։ Սկզբից գործ են հարուցում, ես այդ դրա մասին աղմուկ են սարքում, փորձում են իրանց հասու բոլոր լրատվամիջոցներով այս գործող վարչախումբը մարդուն սևացնեն, ներկայացնեն իրան մի հրեշ, հա, մարդկանց գլուխներ առնող եւ այլն, հա։ Հետո մենք աշճանաբար գործը քանդվում է, հետո պարզվում է, որ սա իրականում տակը ոչ մի հանցակազմ գոյություն չունի։ Ինչ եմ ես այս հարցը տալիս, որտեղ դուք ճիշտ եք ասում, նրանք բավականին խորամանկ են գործում։ Ես այսօր առավոտյան լսեցի BBC ռուսական ծառայության պատրաստած մի ռեպորտաժ, աուդիո ռեպորտաժ Հայաստանում այս վերջին զարգացումների մասին եւ ինձ մի նախադասություն պարզապես այսպես մտահոգեց այն երիտասարդը ռուսաստանցի երիտասարդ ռելոկանտներից, որ այստեղ է ապրում եւ Հայաստանի մասին ռեպորտաժ էր պատրաստել, այսինքն հարցազրույց էր, էլի նա պատմում էր, իսկ Լոնդոնից մեկնաբանը հարցեր էր տալիս։ Ասում է իրականում Սամվել Կարապետյանը ի վնասիր գործեց բաժանելով ընտրակաշարք, որովհետև անսահմանաչափ քանակի ընտրակաշարք է բաժանվել, ինչի մասին հայտարարել են Հայաստանի իրավապահ մարմինները։ Մինչդեռ որևէ ապացույց չկա, այսինքն չկա որևէ դատական գործ, որ այս մարդը իսկապես ընտրակաշարք է բաժանել եւ նրան դատապարտել են ինչ որ անազատության։ Ուղղակի այսպես տպավորություն է ստեղծված, որ ամբողջ Հայաստանը զբաղված էր միայն ընտրակաշարքով։ Ես ճիշտ եմ հասկանում։ Տեսեք, նույնիսկ Սահմանադրական դատարանը իր որոշման մեջ անդրադարձել է այդ հարցին, որ քննչական մարմինը խախտելով անմեղության կանխավարկածը եւ ըստ էության ընտրություններից առաջ ուղղորդված միջամտություն է իրականացնում, տարածելով տարբեր տեսակ ձայնագրություններ եւ փորձելով այդ կոնկրետ ձայնագրությունները վերագրել կոնկրետ քաղաքական ուժերի ղեկավարների։ Թեև ասենք այդ խոսակցությունները, ոնց որ հասկանում եք, շարքային քաղաքացիների միջև են, որոնք մեկ ասում է ես sense բան եմ լսել, ասում են sense բան կա, իսկ դու ինչ գիտես, ասում են ես մեկը sense բան է ստացել, կարող է մենք էլ գնանք ստանանք եւ այլն, հա։ Այդ կարգի խոսակցությունների միջոցով փորձվում է տպավորություն ստեղծել, որ 700,000 մարդ, որոնք այս իշխանությանը դեմ են քվեարկել, դուք հիշում եք Փաշինյանը ասաց 100%-ով բոլոր ընտրակաշարքով են մեզ դեմ քվեարկել եւ երբ որ վրթովմունքի ալիք բարձրացավ, ասաց 100 չէ 70, որպեսզի տեղ թողի։ Դու կներես, հարգելիս, ինչ 100, ինչ 70, դու ինչ իրավունք ունես ընդհանրապես որևէ մեկին դրա մեջ մեղադրելու։ Ավետիք, ըստ ձեզ, ինչու ընդդիմությունը այս անգամ պարտվեց։ Ես ասեմ ձեզ, դուք 2 ամիս եք ունեցել սրա մասին երկար մտածելու, մտորելու։ Ես մի քանի բան ասեմ, նախ ընդդիմությունը այդքան չի պարտվել, որովհետև Փաշինյանը 50% չի հավաքել, դա դե ֆակտո Փաշինյանի իշխանությունը ուրեմն պարտվել։ Տեսեք, այո, բայց տեսեք, այստեղ ինչու՞ է խնդիրը։ Մի քանի գործոն կա, իրար հետ համադրենք, հա, նախ եկեք արձանագրենք այն փաստը, որ Փաշինյանը նույնիսկ դե յուրե 50% ձայների ընտրողների չի հավաքել։ Երկրորդը, մենք բավական մանրամասն սկսել ենք վերլուծել ընտրությունների արդյունքները։ Եվ ամեն ինչ ցույց է տալիս, որ Փաշինյանի հավաքած ձայներից 3-ից 4%-ը կեղծված ձայներ են։ Գուցե 3-ից 4։ Առնվազն 3-ից 4% է։ Եթե դրան գումարեք նաև այն մանդատները, որ ստացել են Գագիկ Ծառուկյանից։ Չէ, մի րոպե, սպասեք, հերթով։ Կեղծված ձայներ են։ Հիմա կասեք ինչպես է կեղծվել։ Կրկնակվեարկությունների միջոցով։ Ունեք ապացույցներ։ Սահմանադրական դա բարդ է եւ չեմ կարող միարժեք պնդեմ, դա ենթադրություն է, բայց տեսեք այդ ենթադրության ինչն է հիմք տալիս։ Սահմանադրական դատարանը իր որոշման մեջ ընտրությունների արդյունքների ճանաչման արձանագրել է, որ 79,000 քաղաքացիների տվյալներ սարքը ստուգող չի ճանաչել եւ այդ տվյալները սարքի մեջ մցրվել են ձեռքով, հա։ 79,000-ը դա համարյա 6% ձայն է, 5.5% ձայն է։ Մենք ենթադրում ենք, որ դրա մոտավորապես կեսը իրականում, մոտավորապես կեսը։ Դա իրականում կրկնակվեարկության արդյունքով է, երբ որ մարդը պարզապես ունեցել է երկրորդ փաստաթուղթը, երկրորդ փաստաթուղթով Ինչպես կարող էր մարդը երկրորդ փաստաթուղթ։ Ես ունեմ 3 փաստաթուղթ ունեմ անձը հաստատող։ Ես 3 փաստաթուղթ ունեմ անձը։ Այսինքն ID, դուք ունեք ID, անձնագիր, կենսաչափական անձնագիր։ Ես 3 ունեմ։ Այլ բանավոր բնականաբար մի տեղ եմ քվեարկել, որովհետև եթե ես երկրորդ տեղում քվեարկեի, բնականաբար այդ սարքը ցույց կտար։ Բայց տեսեք, սարքը իշխանության ձեռքում է։
Այն մարդը, որը իրան գիտեն, որ պետք է գա երկրորդ անգամ իրանց համար քվեարկի, առաջի անգամ քվեարկելուց հետո դեզակտիվացիա, հա, վարկած է, ինչ ասում են վարկած է, բայց կա դեզակտիվացիայի հնարավորություն, հա։ Հիմա երկրորդը զինվորները քվեարկում են փակ ցուցակներով։ Ով կարող է հաստատել, որ ոչ մի զինվոր երկրորդ անգամ չի քվեարկել։ Մենք տեսել ենք դեպքեր, երբ որ զինվորները գիշերն են, չէ՞, քվեարկում, փակելուց հետո ինչու չի բացառվում, նորից չեն պնդում, որովհետև բավարար չի մեր ապացույցները, բայց չի բացառվում, որ զինվորին առավոտը մի տեղ են տալ քվեարկելու, երեկոյան էլ ուրիշ տեղ, հա։ Երրորդը, տեսեք, ընտրություններից առաջ շատ պարադոքսալ բան է տեղ ունեցել։ Օրենքը փոխվել է եւ հնարավորություն ա տրվել մարդուն գրանցվել ցանկացած հասցեով։ Ցանկացած հասցեով, եթե նախկինում սեփականատիրոջ համաձայնություններ պետք, հիմա այդպես բան չկա։ Եվ մենք տեսնում ենք իրականության մեջ, ասենք հասցեներ, որում 300 մարդ է գրանցված։ Հասցեներ, որոնք իրականում նույնիսկ գոյություն չունեն, այնտեղ մարդիկ են գրանցված։ Դա էլ վարկած է դրա հետ կապված ապացույցներ։ Չէ, դրա հետ կապված ապացույցներ կան, բայց ես ձեզ ասեմ, որտեղ կա հաստատ ապացույց։ Հաստատ ապացույց, եւ ես այդ հաստատ ապացույցը ձեզ բերեմ հիմա։ Տեսեք։ Վերցնենք օրինակ Գյումրին։ Գյումրին քաղաք է, որում բոլորում հայտնի է, որ ուրեմն Գյումրիում կա գրանցված 108,000 ընտրող, բայց եթե դուք վերցնեք Գյումրիի բնակչությունը, պաշտոնապես մեր վիճակագրական կոմիտեի բնակչությունը նույն կարգի է, բնակչությունը նույն կարգի է, ինչ որ գրանցված ընտրողների թիվը, որը պարադոքս է, չէ՞ դա բնակչության երեխաների 1/4-ը երեխա է։ Ինչպես է ստացվում։ Շատ պարզ, որտեղ մարդիկ ընտրել գրանցված են, բայց չեն ապրում։ Իսկ իրանք գրանցված են, բայց չեն ապրում։ Հիմա Գյումրիում մենք ունեցել ենք այս տարի համապետական ընտրություններին 57,000 մասնակից։ Քաղաքացիական պայմանագիրը ստացել է 50.5% ձայն։ Կասեք ինչ կա, որ նորմալ է։ Փաստ եմ ձեզ ասում, անցած տարի Գյումրիում եղել են տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, եղել է 47,000 մասնակից եւ քաղաքացիական պայմանագիրը ստացել է 37% ձայն։ Որտեղից ստացվեց, որ 10,000 մարդ երկնքից ավելացավ, եւ դրանք բոլորը քաղաքացիական պայմանագրին քվեարկեցին, բոլորը առանց բացառության բոլորը։ Տեսեք, դուք գնացել եք, իհարկե դուք չկայիք ցուցակում ուժեղ Հայաստանի, բայց այդ թվում ինձ այդ հարցազրույցում ասել եք, որ համագործակցում եք ուժեղ Հայաստանի հետ, համապատասխան հայտարարություն եք արել, ինչպես դուք եք ասում, ձեր պարտներն է քաղաքական ուժեղ Հայաստանը։ Ընտրություններից առաջ դուք, հա, ձեր ուժի ներսում անդիմության ներսում չէիք քննարկում, որ այս իշխանությունները հենց նենց իշխանությունը չեն թողնելու։ Գիտեք ոնց է, այդ վարկածը միշտ գոյություն ուներ, բայց դուք հիմա տեսեք, դուք խոսակցությունը փոխում եք, բայց եկեք մի հատ իմ ասած վերջի միտքը այնուամենայնիվ ֆիքսենք։ Նորից եմ ասում, տեսեք, Գյումրիում նախորդ անցած տարի տեղի ունեցած ընտրությունների համեմատ 10,000 ընտրող է ավելացել, եւ դրանք բոլորը քվեարկել են քաղաքացիական պայմանագրի օգտին։ Ինչպես է դա հնարավոր։ Նույնը կրկնվել է Վանաձորում։ Վանաձորում նախորդ ընտրություններին մասնակցել է 44,000։ Երբ եք դուք դրա մասին իմացել։ Հիմա։ Ընտրությունից հետո, ես ձեզ մի բան ասեմ, գիտեք ոնց հեշտ է ասենք բան անել, էլի, հասկանում եմ ձեր խոսակցության որոշակի բան էլի հեգնանքը։ Բայց դու մինչև չմտնես ընտրության մեջ, չես կարող տեսնել դա ինչպես է տեղի ունենում։ Դու ինչ գիտես քո դեմ ինչ հանցագործություն է տեղի ունենալու։ Այդ ոնց որ գիտեք, մեռած մարդուն մեղադրես նրան ինչ որ ինքը սպանվել է։ Ավետիք, եկեք այսպես, հա, ընտրություններից առաջ, այդ թվում ուժեղ Հայաստան ուժի ղեկավարը, առաջնորդը Սամվել Կարապետյանը շատ ինքնավստահ հայտարարում է, որ ունեն բազմաթիվ հարցումներ եւ այդ հարցումները միանշանակ վկայում են, որ Փաշինյանը 30%-ից ավելի ձայն չունի եւ որ իրենք հաղթելու են եւ ընդ որում շատ հաճախ ասում են, որ միանձնյա են հաղթելու, որ կոալիցիոն կառավարություն ստեղծելու անհրաժեշտություն էլ չի լինելու։ Այսինքն հարցումները սուտ էին։ Ինչ է սա, ինչի մասին է սա։ Հասկանում եք, մենք չունենք Հայաստանում այդ ես հասկանում եմ, երբ որ Հայաստանում 8 տարի առաջ ղեկավարը, այս երկրի ղեկավարը դե ֆակտո, հիմա ես իրենց համարում եմ դե ֆակտո ղեկավար Փաշինյանն է եւ ԿՊ-ն, ամեն ինչ կարելի է ասել, վաղը բոլորը կմոռանան եւ ոչ ոք իր ասացի համար պատասխան չի տալու։ Ձեր հարցը բնականաբար գոյության իրավունք ունի եւ տեսեք ինչու է խնդիրը։ Իհարկե այն ինչի մասին դուք ասում եք, դա չափազանցություն էր։ Դա չափազանցություն էր։ Իմիջոցից ինձ երբեք չեք կարող վերագրել, ես երբեք ինքս չեմ ասել, որ մենք բոլոր դեպքերում հաղթել ենք, հա։ Ես կարծում եմ, որ այդ չափազանցությունը բացատրություն ունի։
դա մարդկանց ոգևորելու նպատակով արվում։ Ինչու է դա արվում։ Որովհետև մեր երկրում մարդկանց մեծ մասը ուզում է ձայն տալ հաղթող ուժին։ Ոչ թե այն ուժին, որը գաղափարապես մոտ է, այլ հաղթող ուժին։ Եվ դրա համար ընտրություններից առաջ յուրաքանչյուրը փորձում է այնպես ներկայացնել, որ ինքը երաշխավորված հաղթելու է, որովհետև դա ինչ որ իմաստով։ Ռուսներն ասում են ложь во спасение։ Հոգեբանական, չէ, ложь во спасение չի։ Հոգեբանական ազդեցության միջոց է։ Հիմա արդյոք ես այդպիսի բան կանեմ, չէ, ես այդպիսի բան չի անի։ Արդյոք մենք պարոն Կարապետյանի հետ դրա մասին խոսակցություն չենք ունեցել։ Այո, ունեցել ենք։ Օրինակ ես իր հետ խոսակցության մեջ կասկածի տակ եմ դրել սոցիոլոգիական հարցումների արդյունքները։ Ասեմ, որ մենք էլ ենք սոցիոլոգիական հարցումներ անում եւ պատկերը այդքան բան չի, այսպես ասած վարդագույն չի։ Բայց իրական խնդիրը այնուամենայնիվ ուրիշ է։ Իրական խնդիրը նրանում է, որ մենք երբ որ հիմա հետադարձ նայում ենք այդ գործընթացին, պետք է հասկանանք հետեւյալը, որ գործող իշխանությունը, որ ուրիշներին մեղադրում է ընտրակաշառքի մեջ, ընդհանրենք, մեղադրում է հիմա էլ ասում եմ ձեր ամբողջ ռեսուրսները ձեր ձեռքից պետք է խլեն, որ պետք է ընտրակաշառք չբաժանեք, ինքը իրականացրել է զանգվածային ընտրակեղծիքներ։ Բացի դրանից, եկեք վերցնենք այն Սահմանադրական դատարանի որոշումը։ Սահմանադրական դատարանի որոշումը արձանագրում է ատելության մթնոլորտը, արձանագրում է, այսպես ասած, սարսափ ստեղծելը, որ եթե ընդդիմությունը գա իշխանության, երաշխավորված պատերազմ է սկսելու, արձանագրում է այն փաստը, որ ընտրություններից առաջ մասսայական ընտրակաշառք է բաժանվել պետական բյուջեի հաշվին։ Թոշակների 500,000 թոշակառու դե ֆակտո ընտրությունից 1 ամիս առաջ սկսել են 10,000 դրամով ընտրակաշառք ստանալ եւ դա նույնիսկ Սահմանադրական դատարանն է արձանագրում, հասկանում եք, որ ոչ թե դա տեղի ունեցել նորմալ բյուջետային process-ի արդյունքում, այլ ընտրությունից 1 ամիս առաջ չնախատեսված միջոցներից եւ հիմա ի դեպ կառավարությունը ստիպված է լինում նոր վարկեր ներգրավել, որպեսզի այդ միջոցները կարողանա փակել։ Սա իհարկե շատ բարդ հարց է, նստել ու երևի թե մենք այսօր ոչ նման ժամանակ չունենք, նման շռայլություն չունենք նստել անդադար խոսել, փորձել հասկանալ ինչպես է պատահել, որ ընդդիմությունը կրկին պարտվել է ընտրություններում, ուղղակի մեկ հարց տամ ընտրությունների մասին եւ անցնենք առաջ։ Նույնիսկ կրկնում եք էլ այդ միտքը որ պարտվել է, չի պարտվել։ Դե ֆակտո պարտվել է այն առումով, որ իշխանությանն է հիմա վարչապետը, ուրեմն ընդդիմությունը պարտվել է, այստեղ ուրիշ գնահատական հնարավոր չի տալ, կապ չունի ինչպես է իշխանությունը մնացել իշխանություն, բայց մնացել է։ Ըստ ձեզ Հայաստանում ընտրություններով արդեն ունենալով 21-ի եւ 26-ի փորձը հնարավոր է իշխանություն փոխել։ Անկեղծ պատասխանատվություն։ Ոչ, հնարավոր չի։ Իսկ մինչ այդ դուք համոզված եք, որ հնարավոր է։ Չէ, ոչ համոզված չենք, հույս ունենք։ Տեսեք, դա մեծ տարբերություն է։ Չէ, դա մեծ տարբերություն կա, որովհետև դու հույս ունես, որ այն ամեն ինչից հետո ինչ որ եղել է երկրում, հա, այն բոլոր ձախողումներից հետո, որ իշխանությունը իրականացրել է, այն ողբերգությունից հետո, որ նա ըստ էության հետագծից ողբերգական որ նա թողել է, բնակչությունը ընդհանրապես պետք է իրանից երես շրջի, հա։ Հիմա տեսեք մենք օրինակ ասում ենք նրա մասին, որ մի քանի տոկոս ձայն նրանք գողացել են պարզապես ընտրակեղծիքներով, գողացել են 3 մանդատ, հստակ դա Բարգավաճ Հայաստանի ձայներն է, դա արձանագրված է, դա բոլորը գիտեն այդ մանդատագողության մասին եւ այլն։ Այս բոլորը մենք գիտենք։ Բայց միևնույնն է, պետք է արձանագրել այնուամենայնիվ, որ այնպես չի, որ բոլոր այն ձայները, որ իրանք ստացել են, դա ընտրակեղծիք է, չէ։ Դա էլ պետք է ֆիքսենք, հա, որ որոշակի հանրային աջակցություն իհարկե ոչ մեծամասնության փոքրամասնության հանրային աջակցություն այս իշխանությունը ստացել է։ Եվ դա է ամենածանր գիտակցությունը, որովհետև նույնիսկ դա պետք է տեղի չունենար։ Ունեք ցանկություն։ Եվ դա է, հասկանում եք, որ մեր պատասխանատվության ցանկություն չունեք գնալ Տիգրանաշեն եւ մեկ առ մեկ բոլոր գյուղացիներին, այդ գյուղում ապրող բոլոր բնակիչներին, ովքեր գնացել են ընտրություններին, հետները նստել ու խոսել։ Գնացել եք, ընտրել եք ՔՊ-ին, հիմա ինչ եք մտածում։ Եվ վաղը եթե ընտրություններ լինեն, դուք ում կընտրեք։ Անկեղծ մի հատ խոսեք այդ մարդկանց հետ։ Ինձնից հետաքրքիր իրենք ինչ են ասում։ Բնականաբար կանենք եւ մի մտածեք, որ չեն կարելի, արել ենք իրականում մինչեւ ընտրությունները ենք եղել Տիգրանաշենում եւ մարդկանց հետ։ Չէ, հիմա երբ որ Տիգրանաշենը արդեն հստակ դարձավ, որ իշխանությունը պատրաստվում է հանձնել եւ երբ որ Տիգրանաշենի բնակչության մեծ մասը ԿՊ-ին է ընտրել, այլ ոչ թե օրինակ ուժեղ Հայաստանին։
Նախ դա իմիջիայլոց վիճելի պնդում է, որովհետև Տիգրանաշենում ձայներից գալի մասը Ես ասում եմ, ինչ որ Նարեկ Կարապետյանն է ասել։ Տիգրանաշենում ձայներից գալի մասը զինվորականներն են ապահովել։ Այդ պետք է նկատի ունենալ։ Շատ հաճախ այդպեսի այսպես օպտիկական պատրանք է ստեղծում։ Զինվորականները գալիս են տվյալ տեղամասում քվեարկում են եւ թվում է, որ տեղի ժողովուրդն արել, բայց դա այդպես չի։ Նույնը Կիրանցում արվել օրինակը։ Հիմա տեսեք, Տիգրանաշենի խնդիրը պետք չի հանգեցնել այդ գյուղի ժողովրդի խնդրին, որովհետեւ գյուղի ժողովրդին այս վարչախումբը իրականում, այսպես ասած, բան է, խայծ է առաջարկել։ Ինքը ասում է, ձեզ բոլորին ես կտեղափոխեմ Պարուսևա գյուղը, կողքի գյուղը, այնտեղ եթե տեսել եք տների շինարարությունը, գնում եւ այլն։ Ես ես կտեղափոխեմ այնտեղ, դուք դրանից միայն կշահեք, ինչի որովհետեւ ձեր իրավական կարգավիճակը հաստատուն կլինի, դուք համոզված կլինեք, որ ապրում եք Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքում եւ այլն, եւ գյուղացիները այդ իմաստով, գյուղացիների մի մասը մտածում են, որ դա իրենց համար գրավիչ է եւ ավելի լավ է մենք քաղաքացիական պայմանագրին ընտրենք մեր իրավական կարգավիճակ, հստակ լինի, որ դա պետությունը մեր խնդիրը կլուծի։ Այդ խնդիրը Տիգրանաշեն գյուղի խնդիրը չի ախր, այդ խնդիրը ամբողջ Սյունիքի եւ Վայոց-Ձորի խնդիրն է, որովհետեւ իրանք են զրկվելու ճանապարհից։ Շրջանցող ճանապարհ կա, կբարելավեն այդ ճանապարհը, մեկ այլ ճանապարհ էլ հյուսիս-հարավ ծրագրով են նախատեսում։ Որտեղով է նախատեսվում։ Շրջանցող ճանապարհը, ես բազմից եմ անցել շրջանցող ճանապարհով եւս, հա, որը գնում է Վեդի Ուրցաձոր Լանջար ճանապարհը։ Դա կներեք մեր տարածքի խորքում 20 կիլոմետր հետ է։ Այն ճանապարհից, որով մենք հիմա ենք երթևեկում։ Դա նշանակում է ըստ էության մենք ունենանք ընդամենը մի ճանապարհ, որը շատ ավելի բարդ տեղանքով է դեպ անցնում, ավելի բարձր լեռնային, ձմեռը փակվում է այդ ճանապարհը։ Հիմա գնում ենք, չէ՞, Սյունիք նոր ճանապարհով, չի։ Նույնպես եմ ասում, ձմեռը փակվում է այդ ճանապարհը, հա, եւ որը շատ կարեւոր է, որի մասին մենք այդքան լավ չենք հասկանում։ Խնդիրը նույնիսկ միայն ճանապարհն էլ չի, խնդիրը նրանում է, որ այդ ճանապարհը անցնում է այնպիսի տեղանքով, որ եթե մենք հանձնում ենք այդ տեղանքը, մեր ամբողջ պաշտպանական համակարգը Զանգակատուն գյուղից մինչև Երասխավան գյուղը փլվում է, որովհետև մեր դիրքերի հետևում հայտնվում է ադրբեջանական ռազմական բազա, մեր դիրքերի հետևում գերակշռող դիրքում է հայտնվում, բարձունքի վրա եւ անա դիտարկում ատեղից մեր բոլոր ռազմական դիրքերը։ Դե խաղաղություն է։ Եվ ես ես ասեմ նաեւ, հարց ձեզ տամ։ Ադրբեջանցիների ինչին է դա պետք։ Ադրբեջանցիների ինչին է դա պետք, կարող եք ասել։ Հենց այդ պատճառով, որովհետև դա մեր պաշտպանական համակարգը խարխլելու միջոց է։ Իրենց գյուղը բացարձակ չի հետաքրքրում։ Այդ գյուղում մի մարդ էլ չի ապրելու, եթե հանկարծ Փաշինյանը այդ տարածք անցնի։ Մի մարդ էլ չի ապրելու։ Իրանց դա պետք է, որպեսզի իսկապես կարողանան Սյունիքը կտրեն Վայոց-Ձոր եւ Սյունիքը կտրեն մնացած Հայաստանից։ Այդ է նպատակը։ Ուրիշ նպատակ չկա եւ դրա համար, եթե նույնիսկ խոսքը գնում է, ասենք, տարածքների բանի, ուրիշ տեղում կարելի է շատ ավելի անշարժ տեղում ինչ-որ մի տարածք իրանց հանձնել, մանավանդ այդ տարածքը ինքնին այդքան մեծ չի ու փակել այդ հարցը, բայց այն չեն ադրբեջանցիները պնդում, որովհետև շատ լավ հասկանում են, որ դրա միջոցով իրանք ռազմավարական հարց են լուծում, դա տարածք չի պարզապես, դա մեր սեփական Հայաստանի տարածքը, որ դա տեղի չունենա։ Իսկ ով ասում, որ դա պետք է տեղի ունենա։ Որտեղից եք դա վերցել, որ դա պետք է տեղի ունենա։ Ամենապարզ բանը ես ասեմ հետևելը, որն է իրավական հիմքը։ Տիգրանաշենը կարող է լինել trigger, որ բնակչությունը արթնանա։ Ես եկեք մի րոպե էլի մի հատ ձեր հարցին սկզբից պատասխանենք։ Կարող է լինել, բայց եկեք նաև հասկանանք հետվել։ Ով է ասում, որ Տիգրանաշենը պետք է հանձնվի։ Ինչ իրավական հիմք կա դրա համար։ Իրավական հիմք չկա, քարտեզներում կա 41 թվականից հետո սովետական քարտեզներում Տիգրանաշենը նշված է որպես ադրբեջանական տարածք, բայց որևէ իրավական ակտ չկա, թե ինչի շնորհիվ է կամ ինչի արդյունքում է Ադրբեջանը ստացել այդ։ Այո, որևէ իրավական ակտ։ Ես ուսումնասիրել եմ։ Ճիշտ է։ Շատ լավ է, որ դուք իմ փոխարեն պատասխանեցիք։ Որևէ իրավական ակտ, որևէ միջպետական պայմանագիր Հայաստանի եւ Ադրբեջանի Հանրապետությունների միջև խորհրդային գոյություն չունի։ Այդ տարածք իրականում եղել է Ադրբեջանի վարչական վերահսկողության ներքո, բայց որևէ իրավական հիմք չի ունեցել։ Հիմա հարց. Եթե իրավական հիմք չկա, ինչու պետք է այդ տարածքը վերադարձնել։ Որն է տրամաբանությունը։ Ավետիք, իսկ միգուցե հարցին այլ տեսանկյունից նայել, հա, որովհետև երբ որ ընդդիմությունը այս ձեր ասած հայտարարությունն է անում, իհարկե լուրջ հայտարարություն է, իսկապես ոչ մի իրավական ակտ չկա, բայց կա սովետական քարտեզ, որտեղ որ դա նշված է որպես Ադրբեջանի տարածք։ Իսկ միգուցե սա պետք է այլ ձևով ներկայացնել, որ սա բանակցելու հարց է, որ սա Հայաստանի համար ռազմավարական լուրջ նշանակության ճանապարհ է, լուրջ նշանակության հատված է, եւ մենք սա չենք կարող հանձնել։ Մենք սա կարող ենք հանձնել մի քանի դեպքում, երբ որ մենք արդեն ունենք
լուրջ նոր ճանապարհ A եւ երկրորդ երբ որ Ադրբեջանի հետ լինի պայմանավորվածություն, որ Հայաստանի սահմանից բավականին հեռու են տեղակայված լինելու ադրբեջանական ռազմական անկեղծ ասած, տեսեք, ոչ մի տարբերակում էլ չեն կարող հանձնել, նույնիսկ այդ ձեր ասած նախապայմանների դեպքում չեն կարող հանձնել, բայց ձեր մտքի ընդհանուր ուղղվածությանը համաձայն եմ, որ սա այն հարցն է, որը Ադրբեջանի հետ պետք է բանակցվի նախ, որովհետև իրավական հիմքերը մեր շատ ամուր են, չկա որևէ իրավական ակտ, Ադրբեջանի հավակնությունները անհիմն են, տվյալ հարցում անհիմն են, եւ բացի դրանից Ադրբեջանը նաեւ ընդհանրապես ասած դուք գիտեք, որ սահմանազատման սկզբունքներ գոյություն ունեն ԵՀԿ։ Օրինակ այդ սկզբունքներից մեկը հետեւյալն է, որ եթե ճանապարհներ են անցնում, որը տվյալ երկրի բնակավայրերն են կապում, չի կարելի այդ ճանապարհին շուտ մի փոքր կտորը տալ ուրիշ երկրի, որը նույնիսկ այդ ճանապարհից չի օգտվելու։ Ադրբեջանը ինչ անելու այդ ճանապարհի հետ, եթե ոչ մի ադրբեջանական բնակավայր չի։ Բացատրեմ ինչ եմ ասում, ավետիք, որովհետև Փաշինյանը շատ լուրջ մանիպուլատոր է։ Երբ որ նրան հարց են տալիս պատգամավորները կամ լրագրողները, որ հաճախ այսօր օրակարգ են թելադրում եւ ասում են, որ ոչ մի իրավական հիմք չկա, որ Տիգրանաշենը Ադրբեջանի տարածքում է, բայց չեն նշում, որ այո, քարտեզներում ինքը նշված է որպես Ադրբեջանի տարածք։ Փաշինյանը մի անգամ ասում է, դե քարտեզում կա, մենք դրանից ենք, դրա շուրջ ենք պայմանավորվել։ Իրեն պետք է ճիշտ հարցեր տալ, իշխանություններին պետք է ճիշտ հարցեր տալ, որ իշխանությունը մանիպուլյացիայի տեղ չունենա։ Ճիշտ մի քանի հարց կա, համաձայն եմ ձեր հետ։ Առաջին հետևյալն է, որն է այդ քարտեզի Որն է այդ քարտեզի միջազգային պայմանագրային հիմքը, ոչ մեկը չկա։ Քարտեզ կարելի է ով ասես ինչ ձևով ասես կարա նկարի, դա կներեք սովետական միության բանակի գլխավոր շտաբի քարտեզներն են, որոնք ուղղակի դե ֆակտո սիտուացիան են նկարագրել, բայց ոչ իրավական, հա, այդ մեկ։ Երկրորդը, եթե նույնիսկ ասենք իրավական հիմք կար, հիմա մենք ունենք ինչ-որ մի իրավիճակ, երբ որ Ադրբեջանի հետ սահմանազատումը տեղի ունենալու, եւ այդ սահմանազատումը պետք է տեղի ունենա այն սկզբունքով, որ կողմերից ոչ մեկը չտուժի։ Սա ակնհայտ է, չէ՞ որ մենք տուժում ենք։ Սա ակնհայտ է, որ մեր միջպետական ճանապարհը խզվում է դրա պատճառով։ Դա չի հետաքրքրում Փաշինյանին, Հայաստանի շահերը չեն հետաքրքրում նրա։ Կներեք, բայց չէ, բայց դա Փաշինյանի ընտրողներին է հետաքրքրում։ Դա հետաքրքրում է Փաշինյանի ընտրողներին, ներառյալ նրանց, ովքեր բնակվում են Վայոց ձորում եւ 60% ձայնով ընտրել են Փաշինյանին։ Նրանք, ովքեր բնակվում են Սյունիքում, համարյա 50% ձայն են տվել Փաշինյանին։ Այդ մարդկանց հետաքրքրում է, չէ՞ որ այս ճանապարհը չխզվի, իրանք չմնա շրջափակման մեջ։ Իրանք հետաքրքրում է, չէ՞։ Եվ Փաշինյանը ի վերջո իրանց առաջ որոշակի պատասխանատվություն է կրում։ Ինչ է անելու Ավետիք Չաղաբյանը այսօր, ինչ ձևով է շարունակելու պայքարը, որ դուք շարունակելու եք պայքարը, ես չեմ կասկածում, կասկած չունեք, տեսեք, նախ մեր պայքարը անձի դեմ չի, իմ պայքարը ոչ թե Փաշինյանի դեմ է, այլ իր կողմից Հայաստանի Հանրապետության քաղաքական կյանքում ներմուծված գաղափարախոսության։ Այդ իմաստով բոլորը, ովքեր այդ գաղափարախոսության կրողներն են, այսպես կոչված 4-րդ հանրապետության, ոչ ազգային պետության, թուրք-ադրբեջանական տանդեմի հետ երկարաժամկետ այսպես կոչված եղբայրության եւ այլն, բոլորի դեմ էլ պայքարելու ենք։ Եթե նույնիսկ վաղը Փաշինյանը չլինի, իր այսպես սատելիտներից մեկը լինի, այդ պայքարը շարունակվելու է։ Հիմա ամենակարևոր հարցը հետևելն է։ Ինչպես է պետք ավելի արդյունավետ պայքարել։ Որոնք են Գիտեք այդ հարցի պայքարի մասամբ գիտեմ եւ այդ 2 ամիս ժամանակը, երբ որ ես բացակայում էի, այսպես ասած, հանրային ուշադրությունից, զգալի չափով իմ մտավոր ռեսուրսը կենտրոնացել է նրա վրա։ Մենք մի բանի մասին ասեմ, որտեղ ամեն ինչ չի որ պետք է բացահայտել, բայց մի բանի մասին ձեզ ասեմ։ Հետաքրքիր հարց ես տամ, փոխադարձ։ Դուք գիտեք, օրինակ Երևանի վարչական շրջաններից որտեղ է ամենաբարձր ձայները հավաքել նույն ուժեղ Հայաստանը։ Այո, որին մենք աջակցել ենք։ Որ վարչական շրջանում են ամենաբարձր ձայները ստացել ուժեղ Հայաստանը։ Չգիտեմ, կարող եմ Ենթադրեք։ Հավանաբար Արաբկիր։ Ես համոզված եմ, որ ձեր ենթադրությունը սխալ է լինելու։ Ոչ, Նորք Մարաշում։ Ամենաբարձր ձայները Երևանի միջին ձայնը եղել է միջին արդյունքը եղել է 24.5%, իսկ Նորք Մարաշում եղել է 29.5%։ Եվ ինչ եք դու դա կապում։ Երևանի միջինից 5% բարձր։ 5%-ը որը շատ լուրջ է։ Ես չեմ կապում, ես գիտեմ պատասխանը։ Դռնեդուր մարդկանց հետ բացատրական աշխատանքի։ Դուք եք արել։ Նաև մենք ենք դրան մասնակցել, այո, եւ խնդիրը ինչու՞մ է, որ Նորք Մարաշը փոքր ավելի,
Նա ընդամենը 11000 ընտրող ունի, տարբերություն մյուս վարչական շրջանների, որոնք 100,000-ի կարգի ընտրողներ ունեն, հա։ Փոքր է, մարդիկ իրար ճանաչում են, ինքը ավելի շատ ոնց որ մի հատ մեծ գյուղ է, քան ստե Ուզում եք ասել, եթե մարդկանց հետ լավ աշխատել եւ բացատրել, մարդիկ կհասկանան։ Մարդկանց հետ անմիջական շփումը էական արդյունք է տալիս։ Նոր Մարաշի օրինակը ես պատահական չեմ բերում, դա միակը չի։ Մենք ունենք մի շարք համայնքներ, որտեղ քաղաքացիական պայմանագիրը պարտվել է, իդեպ Նոր Մարաշում էլ բնականաբար պարտվել 42% ձայն է ստացել, բայց օրինակ կարող եմ ձեզ ասել Գորիսը, Հրազդանը, ենթադրենք, Ստեփանավանը եւ այլն, որտեղ մարդկանց այդ անմիջական աշխատանքը բերել է նրան, որ այս իշխանության ամբողջ դեմագոգիան ըստ էության փլվել է, որտեղ խնդիրը դրանում է մարդիկ այս դեմագոգիայի մեջ են ապրում, իրանք մեկ են նայում առավոտից երեկո։ Եվ այս սա կեղծիքը ժամանակ չի ունեցել ուժեղ Հայաստանը այդ դեմագոգիան ջարդելու համար։ Ժամանակ չի ունեցել ամենուրեք ջարդելու, այո, եւ ես համոզված եմ, որ ինչքան ավելի մոտ լինենք մենք մեր մարդկանց, մեր ունենք այդքան ժամանակը եւս 5 տարի աշխատելու։ Բայց ես չասի, որ դա 5 տարի է պետք անել, ի վերջո մենք խորհրդարանական հանրապետություն ենք եւ կարող է նաեւ տեղի ունենա վաղաժամկետ ընտրություններ, չէ՞։ Շատ 1 տարի հետո միայն կարող է իմպիչմենտի գիտենք դրա մասին, բայց ֆորմալ տեսանկյունից, բայց բոլոր դեպքերում 1 տարին ավելի քիչ է, քան 5 տարի։ Ոստի շատ եւ ի դեպ չի բացառվում, որ հանրակրվե տեղի ունենա եւ այլն։ Այս ամեն ինչին պետք է պատրաստվել։ Համոզված եք, որ ուժեղ Հայաստանից ոչ մի ձայն չի գնա ապագամավորների ձայներից ԿՊ-ին եւ Սահմանադրության փոփոխության, նոր սահմանադրության հարցով հանրակրվե չի լինի։ Տեսեք, ես չեմ կարող ձեր հարցին միարժեք պատասխանել, բայց ակնհայտ է հետեւյալը, որ մենք հետևել ենք նրան, որ բոլոր քվեարկություններում քաղաքացիական պայմանագիրը առավելագույնը կարողանում է 63 ձայն ստանալ։ Բոլոր քվեարկությունները, որոնք եղել են ազգային ժողովում մինչև հիմա, ներառյալ նախագահի ազգային ժողովի, փոխնախագահի 63 ձայն, այսինքն իրենց 7 ձայն պակասում է։ Ֆորմալ իրենց խմբակցությունը 64 է։ Բայց ինչ որ մի հատ պարադոքսով անընդհատ 63 ձայն է լինում եւ ոչ դրանից ավել կամ դրանից բացի։ Ինչ որ մեկը կա որ։ Չէ, ինչ որ մեկը կամ բացակայում են եւ այլն, այսինքն առնվազն 6-ից 7 ձայն է իրենց պետք ստանալ, որպեսզի կարողանան հանրակրվե անցկացնեն։ Ես ձեր հարցին չեմ կարող համոզված պատասխանել, բայց ես հույս ունեմ, որ այդպիսի բան տեղի չունենա, բայց նորից եմ ձեզ ասում, տեսեք դուք մի հարցից մյուսին եք թռնում։ Ժամանակ չունենք։ Ինչ էլ որ տեղի ունենա, մեզ պետք է լինելու կարողանալ մեր ընտրողին ավելի մոտ լինել, ավելի հստակ, ավելի մատչելի իրեն բացատրել, թե ինչ աղետալի հետևանքներ կարող ունենալ այն ուղեգիծը քաղաքական, որը 3-4 օրը Փաշինյանը ներկայացրեց ազգային ժողովում։ Մենք խոսենք առարկայական ավատիկը։ Թվարկեք, խնդրում եմ մի քանի կետով ամենամեծ վտանգները, որ այսօր ունի Հայաստանը։ Դե 3 բան ասեմ, որպեսզի շատ չտարածվենք։ Առաջի շատ մեծ վտանգը։ Եթե մենք մեր արտաքին քաղաքականության մեջ գնանք թուրք-ադրբեջանական, այսպես ասած, աշխարհի կամ թուրքական աշխարհում կամուրջ դառնալու տրամաբանությամբ, թրիփի մասին է խոսքը։ Թրիփի մասին չի խոսքը, ամեն ինչի մասին է խոսքը։ Այն այսպես ասած խաղաղության օրակարգը, որը մեզ մատուցում է Փաշինյանը, երբ որ ասում է օրինակ Ալեն Սիմոնյանն է, չէ՞ դրա մասին ասել, երբ որ ասում է մեր խաղաղության երաշխավորը Ադրբեջանն է։ Այսինքն երբ որ մենք ասում ենք դրա մասին, որ մենք կարողանալու ենք իրանց հետ հասնել երկարաժամկետ խաղաղության, հա։ Ինչպես նույնիսկ Փաշինյանը սկսել է վերջերս այդ իմաստով ռետորաբանությունը փոխել, բայց այսինքն ինչպես է փոխում։ Օրինակ ասում եմ, բայց բոլոր դեպքերում մենք պետք է ուժեղ բանակը պահպանենք։ Լավ է որ սկսել է ասել, որովհետև սկսում է հասկանալ, որ մեղմ ասած, երբ որ ասում եմ շան մասին խոսում ես, դագանակը ձեռքից բաց մի թող։ Հասկացել է։ Չգիտեմ, բայց համենայն դեպս դրա մասին սկսել է խոսել։ Բնազդով է երևի հասկացել։ Շատ կարևոր բան կա, որ դու եւ այն օրը իմիջիայց մեր գործընկեր Նարեկը Կարապետյան շատ ճիշտ շատ տեղին համեմատություն արեց, երբ որ ցույց տվեց Գրիգոր Զորապի նկարը։ Գրիգոր Զորապի, որը Օսմանյան խորհրդանի պատգամավոր էր, որը երիտուրքական ղեկավարության հետ, այսպես ասած, անմիջական կոնտակտների մեջ էր, Թալաթի հետ նարդի էր խաղում եւ այլն։ Մեր ամենակիչ գնահատված գրողն է։ Եվ բայց այսպես ասած չափազանց տաղանդավոր։ Բայց թուրք հայկական այդ դետենտի, այսպես ասած, ջատագովն էր, որ ասում էր, որ հայերը պետք է լինեն Օսմանյան կայսրության օրինապահ քաղաքացիներ, որ երիտուրքական հեղափոխությունը հնարավորություն է տվել մեզ վերականգնելու մեր իրավունքները քաղաքացիական, որ երկարաժամկետ հեռանկարում մենք կարող ենք այս երկրում բարգավաճենք եւ այլն։ Պատմությունը կրկնվում է։
Չպետք է թույլ տալ, որ պատմությունը կրկնվի։ Իհարկե դա չի կրկնվի ֆիզիկական ցեղասպանությամբ, բայց տեղահանման, որ Հայաստանում շատ հավանական է, որ տեսանելի ապագայում հայերն ավելի քիչ լինեն, քան ադրբեջանցիները, ինձ թվում է շատ դա շատ հավանական է, իսկ Արցախում այդպես չի։ Այնտեղ ոչ թե չկան։ Բա հենց է դա։ Եթե հիմա Արցախը համեմատաբար փոքր էր, կարելի էր մի շաբաթվա մեջ ամբողջ բնակչությունը տեղահանել, Հայաստանում գուցե չես կարող ամբողջ բնակչությունը մի շաբաթվա մեջ տեղահանես, բայց 20 տարի եթե ունենաս Փաշինյանի իշխանություն, կարող ես աստիճանաբար դեմոգրաֆիական պատկերը փոխես, հայերը դառնան փոքրամասնություն։ Վերադառնանք այդ կետերին, հա, վտանգները։ Ասենք դուք ասում եք, եթե Փաշինյանը շարունակի իր այս քաղաքականությունը, առարկայական, ինչով մենք նորից, ես ուզում եմ, որ մենք երբ որ խոսում ենք, նաև հաշվի առնենք, որ մեզ լսում է, ասենք, միջին այդ Փաշինյանի էլեկտորատի ներկայացուցիչն է, որ ինքն էլ հասկանա, ինչ նկատի ունեք։ Առարկայական, մեր երկրում կարող է դեմոգրաֆիական պատկերը փոխվել։ Իմիջիայլոց ես ձեզ ասեմ, ցանկացած բան, որ ես ասում եմ, ցանկացած բան, դրանցից յուրաքանչյուրը սկսվել է արդեն։ Դրանցից յուրաքանչյուրը արդեն սկսվել է։ Օրինակ, արդեն Հայաստան են գալիս ադրբեջանցիներ, մենք վերջերս առնչեցվինք այդ դեպքին Ամասիայում։ Եկել են Ամասիա, նկարվում են քաղաքի կենտրոնում, խոսում են, ասում են, այս մեր պապերի հողն է, մենք վերադառնալու ենք։ Տուրիստ են։ Ռուսաստանի քաղաքացի են եւ այլն, մեր պապերի հողն է, վերադառնալու ենք, տեր ենք կանգնելու, եւ երբ որ մեր նկարահանող խումբը գնում է Ամասիա, որ մարդկանց հետ խոսի, պարզվում է, որ մարդիկ բոլորը ահաբեկված են եւ վախենում են տեսախցիկի առաջ նույնիսկ խոսել այդ թեման։ Իրականությունը արդեն կա, դա հասկանում եք, ես չեմ խոսում նույնիսկ ապագայի մասին։ Ոչ մի երաշխիք չկա, որ ապագայում դա կսկսի համատարած բնույթ ստանալ։ Կամ գիտեք, վաղը Էջմիածնում Վեհափառի եւ Գերագույն հոգևոր խորհրդի անդամ 6 եպիսկոպոսների դատն է շարունակվելու, հա։ Մոկրեք մի քանի տարի պատկերացնենք, դες բան որ պետությունը փորձի բարձրագույն հոգևորականություն դատել։ Ճիշտ է անում կաթողիկոսը, որ չի ներկայանում այդ դատը։ Այո, ճիշտ է անում, բայց հարցը ուրիշ է։ Կպատկերացնենք իրավիճակ, երբ որ եկեղեցու դեմ համատարած պետությունը հալածանքներ իրականացրել։ Համատարած բոլոր մակարդակներով։ Միայն կաթողիկոսը չէ, տարբեր եպիսկոպոսներ այս ընթացքում կալանավորվել են։ Զուգահեռ համալիրում Իովայի վկայի համագումարը։ Այո, մի ամբողջ ամիս, բայց դնենք այդ մի կողմ, բայց հայ առաքելական եկեղեցին, որը մեր կարևորագույն հոգևոր կառույցն է։ Ինչ անել, Ավետիք։ Մենք խոսեցինք, որ վատ է, ինչ անել։ Արդեն ասացի ձեզ, Ինչ ասեցիք, շարունակել աշխատել մարդկանց հետ։ Մենք ինչքան ժամանակ ունենք։ Դե կներեք, էլի ես բազմաթիվ հարցազրույցների ինձ տալիս են այդ հարցը ակնկալելով, որ ես պետք է ինչ-որ մի հատ հրաշագործ պատասխան տամ։ Հրաշագործ պատասխան ես ձեզ անկեղծ եմ ասում, ես չունեմ, բայց ես ունեմ այն պատասխանը, որ աշխատող է։ Պետք է հասնել մարդկանց, եկեք արձանագրենք այն, որ այնուամենայնիվ Փաշինյանը այս ընտրությունների արդյունքում կորցրեց բնակչության մեծամասնության աջակցությունը 1, կորցրեց սահմանադրական մեծամասնությունը, նույնիսկ որակյալ մեծամասնությունը 3/5-ի պահպանեց մանդատագողության արդյունքում։ Այսինքն դրանք արդյունքներ են, որոնք մենք ստացանք։ Լավներ այդ արդյունքը չէ, բայց նախորդ անգամից լավ էր։ Եվ պետք է շարունակել աշխատել։ Հիմա դիմաց օրինակ մեծ քանակությամբ թիմ ընտրություններ են։ Պետք է գնալ թիմ ընտրությունների եւ ամեն ընտրություններից հետո ասել, ահա, այստեղ էլ կեղծեցին կամ այստեղ էլ մեզ խաբեցին։ Չէ, ներողություն, պետք է գնալ, պայքարել, կներեք, եւ պետք է փորձել ի վերջո արդյունքի հասնել։ Պետք է փորձել արդյունքի հասնել։ Ի տարբերություն շատ քաղաքական ուժերի, շրջանակա, կախարդական։ Ի տարբերություն շատ քաղաքական ուժերի, որոնք մասնակցել են այս ընտրություններին եւ որոնց հետքը դուք հիմա չեք տեսնում, հատուկ չնշեմ, հա, որոնք շեմը չեն անցել, հետքը չեք տեսնում, իրենք անհայտացել։ Մենք մեր պայքարը շարունակում ենք, որովհետեւ մեր պայքարը մի ինչ-որ մի ընտրության հետ չի կապված։ Երբ որ դուք ասում եք մենք, նկատի ունեք Աժեղ Հայաստանը։ Նկատի ունեմ Հայ-ԱԿՖ-ի ազգային քաղաքացիական միավորը։ Դուք գիտեք, որ ես Հայ-ԱԿՖ-ի ղեկավարն եմ, ոչ թե Դուք գնալու եք մասնակցեք թիմ ընտրություններին որպես Հայ-ԱԿՖ, թե որպես Ուժեղ Հայաստան։ Տարբեր տեղերում տարբեր ձևով կարող է լինի, ինչ-որ տեղում կարող ենք ինքնուրույն մասնակցել, ինչ-որ տեղում կարող ենք Ուժեղ Հայաստանի, ինչ-որ տեղում այլ ընդդիմադիր ուժերի հետ կարող ենք մասնակցել։ Ես ինչու եմ ձեզ անընդհատ հարցում դուք որպես Ավետիք Չալաբյան Հայ-ԱԿՖ-ի ղեկավար հիմնադիր ինչ եք անելու, ինչ եմ ես այդ հարցը ձեզ տալիս, Ավետիք բացատրեմ, որ ձեզ համար հասկանալի լինի, որովհետև ընտրություններից հետո Հայաստանում ստեղծվել է մի իրավիճակ, երբ հասարակության մի զգալի մասը, Նիկոլին չընտրած հասարակության մի զգալի մասը հիասթափվել է խորհրդարանական ընդդիմությունից, ինչը նորմալ է, բնական է, որովհետև այդ ընդդիմությունը խոստացել է հաղթել, չի հաղթել եւ դա շատ բնական երևույթ է, երբ մարդիկ հիասթափվում են։ Դրա հետ մեկտեղ այդ նույն մարդիկ, որ
գնացել են ընտրությունների եւ Նիկոլին չեք քնտրել, իսկ դուք ինքներդ նոր ասացիք, որ 500,000-ից ավելի մարդ, հա, այսինքն ընդամենը 49% է ստացել նույնիսկ այդ ընտրություններով։ Փաշինյան, այդ մարդիկ ասում են, բա մենք մնացել ենք, այսպես ինչ ենք անելու, ու այս Նիկոլին չընտրած մարդկանց ուղեղով անգամ չի անցնում մտածել, որ սա կարող է դեռ եւս 5 տարի շարունակվել։ Ես ուզում եմ դրա համար եմ ես այս հարցը տալիս եւ դրանք սկսել են մարդիկ սկսել են մտածել, բա ինչ անենք, բա ով պետք է ինչ որ պայքար սկսի, սենց չի կարող շարունակվել եւ շատերը արդեն սկսել են նաեւ նայել փոքր ուժերին, արտախորհրդարանական ուժերին, այդ թվում նաեւ ձեզ։ Մեզ շատերն են դիմում, իմիջիայլ այն ինչ որ դուք ասում եք։ Ճիշտ է։ Այո, դա ճիշտ տենդենսիա է, մեզ հիմա շատերն են դիմում, օրինակ հետաքրքիր դեպքեր կան, երբ որ մարդիկ այլ քաղաքական ուժերի են աջակցել ընտրությունների ժամանակ, բայց հիմա գալիս ասում են մենք տեսնում ենք, որ նրանք այս ընթացքում այսպես ասած անհայտացան, հանձնվեցին։ Իսկ դուք պայքարը շարունակում եք, մենք պատրաստ ենք ձեր հետ միասին այս պայքարը շարունակել։ Մեծ տարբերությունը նրանում է, որ նույնիսկ եմ ձեզ ասում, հայաքվեն չի ստեղծված ինչ որ մի առանձին վերցած ընտրությունների համար։ Մենք արդեն 4 տարի է քաղաքական հասարակական քաղաքական դաշտում ենք եւ ըստ էության մասնակցել ենք այս ընթացքում տեղի ունեցած բոլոր գործընթացներին եւ շարունակելու ենք մասնակցել։ Քոչարյանների ձերբակալությունը, հա, եւ Ռոբերտ Քոչարյանի եւ նրա ավագ որդի Սեդրակ Քոչարյանի ձերբակալությունը կոնֆիգուրացիան ներքաղաքական փոխում է։ Չէ, չեմ կարծում, բացարձակ։ Բայց ինչ չի փոխում։ Չէ, բացարձակ։ Շատ լավ, իսկ այս իրավիճակում, հայ այս իրավիճակում եւ այս փուլում փողոցային պայքար Հայաստանին պետք է։ Այն պահին, երբ որ դրա այսպես ասած հնարավորությունը կհասունանա եւ էներգիան մեղմ ասած կկուտակվի։ Այսինքն ուզում եք սпасել, երբ կլինի տրիգեր եւ երբ կլինի ներուժ։ Տեսեք, սովորաբար մի քանի գործոն կա, որ պետքա իրար միանան։ Այո, պետքա էմոցիոնալ որոշակի այսպես ասած ազդակ լինի։ Պորտկում լինի։ Ազդակ լինի, այն ինչ որ դուք անվանում եք տրիգեր, ես անվանում եմ էմոցիոնալ ազդակ։ Գիտեք ինչպես է, փողոցային պայքարը արդյունավետ է լինում այն պահին, երբ որ մարդկանց լայն զանգվածներ պատրաստ են դրան միանալ, երբ որ անարդարության զգացողությունը արդեն այնքան սրված է։ Իսկ երբ եք հասկանալու դա, ասենք դա ինչ պետք է լինի, որ անդիմությունը հասկանա, որ всё, ժամանակն է։ Եկեք բան չանենք, հիմա կանխատեսումներ չանենք։ Ես կարծում եմ, որ մեր երկիրը իսկապես դիմակայել է նոր մարտահրավերների եւ իդեպ ես ձեզ ասեմ, նախկինում այդպիսի մարտահրավերներ եղել են, եկեք անցյալից օրինակ վերցնենք, երբ որ տավուշում տարածքներ պետք է հանձնվեին, դա դարձավ տրիգեր։ Եվ իդեպ արդյունքում այդ տարածքները ամբողջովին չհանձնվեցին, տարածքների մի մասը հնարավոր եղավ պահել, մարդիկ լավ չեն գիտակցում, ասում են այդ պայքարը արդյունավետ չէր եւ այլն, բայց այդ պայքարի արդյունքում մենք իրանցից ոսկեպար գնացող ճանապարհը կարողացանք պահել, դա այլապես կարող է այդել հանձնվեր։ Դրա մասին խոսում են հիմա, որ դե քա բանը շարունակենք, հա, համանազատում այդ տարածքը հանձնենք, բայց այն ժամանակ չհանձնվեց, պահվեց այդ տարածքը, հա։ Հիմա ցանկացած այդպիսի իրավիճակ կարող է նոր ազդակ դառնալ։ Դրա համար այդ ազդակը կարևոր է, բայց միայն ազդակը չի կարևոր։ Կարևոր է նաև, որ այն ուժերը, որոնք դիմագրավում են այս վարչախմբին, նրանք կարողանան իրանց մեղմ ասած ներքին ռեսուրսները վերականգնեն։ Դուք հասկացեք, որ ամեն ընտրությունից հետո մենք մեղմ ասած մեր վերքերն ենք լիցում, որովհետև հարյուրավոր մարդիկ բանտերում են։ Դուք իմ մասին գիտեք, որտեղ ես համատաբար հայտնի եմ։ Իսկ այն մարդիկ, որոնք այդքան հայտնի չեն, այն մարդիկ, որոնք հայտնի են ու բանտերում են, այդ պայքարող մարդկանց գալի մասը մեր ժողովուրդը պետք է հասկանա, հա, այդ պայքարի արդյունքում բանտերում է հայտնվում։ Եվ հետո դու պետք է կարողանաս ուժերդ վերականգնես։ Իրավիճակում ընտրությունների գնալուց առաջ ընդդիմադիր ուժը, հատկապես ուժեղ Հայաստանի պես ֆինանսապես կարող ուժը պետք է ստեղծի մեխանիզմներ, որ ինչը թույլ կտա ցանկացած մարդկանց այն մարդով, որ հայտնվում է բանտում, այդ ընտրությունների արդյունքում ունենա այդ աջակցությունը, ցանկացած տիպի աջակցություն, եւ իրավական, եւ հոգեբանական, եւ ֆինանսական։ Ասեք մի բան, ես ասում եմ, այդ աջակցությունը ինչ-որ չափով կա, օրինակ ին դեպքում ակնհայտ էր, չէ՞ որ այդ աջակցությունը կար։ Դե դուք հայտնի մարդիկ եք, մենք սովորական մարդկանց։ Սովորական մարդիկ են ստանում այդ աջակցությունը։ Սովորական մարդիկ են ստանում։ Խնդիրը ուրիշ է։ Այդ մարդիկ ստանում են աջակցություն, բայց չես կարող իրանց մեխանիկորեն փոխարինես։ Նես չէ՞ որ ամեն մարդ կարող ես իրան տարանբան տեղը միանգամից ուրիշ մարդ կարող ես բերել դնել, չէ, իսկապես այդպես չի։ Մարդիկ այդքան հեշտ հնարավոր չի փոխարինել։ Ի վերջո պայքարող ամենակարևոր ռեսուրսն են, եւ ես ձեզ ասեմ, խոսելով իդեպ ընտրակեղծիքներից, տարածյալ ընտրությունից 1 օր առաջ հարյուրավոր մարդիկ են բերման ենթարկվել, իսկ ոչ թե ձերբակալվել, բերման ենթարկվել,
Օգտագործվել է քննչական մարմինը, որպեսզի այդ մարդկանց հարցը քննի, կտրի ընտրական գործընթացից, որպեսզի հնարավոր լինի ընտրախախտումներ իրականացնել, ընտրությունից հետո բաց են թողել մի մասին ձերբակալել են, մի մասին կալանավորել են եւ այլն։ Այս վարչախումբը օգտագործել է իր լծակների ողջ բազմազանությունը, օրենքի սահմանները հատելով ըստ էության, հա, որպեսզի կարողանա ընտրակեղծիքներ իրականացնել։ Մենք դա պետք է գիտակցենք։ Եթե հայաստանցիները ինչ որ իմ ասելով trigger-ի կամ ձեր ասելով էմոցիոնալ ինչ որ ազդակի դեպքում հասկանա, որ հենց այս պահին պատրաստ է դուրս գալ փողոց, բայց իրեն առաջնորդ է պետք, նոր առաջնորդ է պետք։ Դուք պատրաստ եք լինել այդ նոր առաջնորդը։ Ես կարծում եմ, որ գիտեք, ամեն սիտուացիան իր առաջնորդին կամ առաջնորդներին է ստեղծում։ Նախկինում օրինակ եղել է իրավիճակ, երբ որ ես առաջնորդություն եմ ստանձնել, եւ մի անգամ չի եղել։ Հա, երբ որ օրինակ մենք ստորագրավակը, որ իրականացնում ենք 2023 թվականին, դա բավական երկար տևող գործընթաց էր, 3 ամսից ավել տևած գործընթաց է, որտեղ ես վերցրել եմ իր առաջնորդությունը եւ իդեպ ես ձեզ ասեմ, իրականացրել եմ այդ առաջնորդությունը։ Գիտեմ, մենք էլ ենք ստորագրել։ Իրականացրել եմ այդ այն խնդիրը, այն հանձնառությունը, որ մենք ստանձնել ենք, շատ մեծ թերահավատություն կա։ Այսինքն պատրաստ եք։ Այո, պատրաստ եմ, բայց նորից եմ ձեզ ասում, ուզում եմ որ գիտակցենք նաեւ, ամեն իրավիճակ իր առաջնորդությունն է ստեղծում։ Դա ինչ որ իմաստով տեղի ունենում օրգանապես։ Դրա համար պետք է մարդը պատրաստ լինի, բայց դրա համար նաև այն մարդիկ, որոնք առաջնորդ են իրանց համար ընտրում, պետք է պատրաստ լինեն տվյալ մարդուն առաջնորդ ընտրել։ Դա երկու ստեկ է։ Դա բնական ձևով է ձևավորվում, հասկանում եք։ Որովհետև երբ որ Փաշինյանը գրեթե ամենօրյա ռեժիմով հայտարարում է, որ ինչ եք եկել խորհրդարան համաձայն չեք գնացեք հեղափոխություն արեք, դա հենց այնպես հայտարարություն չի, դա նա առանց դա գուցև չմտածելով դրա մասին ասում է այն ինչից վախենում է։ Փաշինյանը վախենում է։ Բայց ես ասում եմ, այն ինչից ինքը վախենում է, ինքը ի վերջո կստանա։ Եվ նման ձեր խոսքով ես ուզում եմ ավարտել մեր հարցազրույցը եւ իհարկե մենք կրկին կհանդիպենք եւ ես կարծում եմ, որ դուք հաճախակի կլինեք իմ հյուրը։ Շնորհակալ եմ ձեզ։ Ես եմ շնորհակալ։